Սրտի տանիքներով Մուսա Production Իմ սիրելի Զարուհի բաբան, այնքան շատ եմ քեզ սիրում, ու այնքան ուրախ եմ, որ տանիքում հիմա քեզ հանդիպում եմ, որովհետև դու ինձ համար տարիներ առաջ դեռ այն ամենավառ ու սիրուն աստղն էիր, ու մենք հիշում եմ ոնց էինք հիանում, ոնց էինք ձեզ սիրում, բայց դրա հետ մեկտեղ, երբ որ ես առիթ ունեցա քեզ հետ անմիջական շփվելու, դու միշտ այնքան պարզ ես եղել, Զար, ու քո էներգետիկան միշտ տոն ա բերել մարդուն, այնքան դրական ես դու, ես քեզ շատ եմ սիրում։ Ու այս տարիները քեզ չեն փոխ ապրես, ինչ լավ սկսվեց մեր զրույցը, ես նախ անչափ ուրախ եմ, որ քեզ հետ տանիքում եմ, և ոչ միայն որտեվ տանիքում եմ, այլ որտեվ քեզ հետ եմ, որովհետև շատ քեզ սիրում եմ և իսկապես երբ քեզ տեսնում եմ, ես էլ ինքս հիշում եմ շատ ու շատ լավ օրեր, շատ ու շատ լավ դեպքեր և շատ լավ ու սիրուն տարիներ։ Այնպես որ շնորհակալ եմ, որ մենք այսօր այստեղ ենք և ես մեծ սիրով եմ համաձայնել այսօր լինել տանիքում, որտեվ մեծ հաճույքով քեզ հետ կզրուցեմ։ Զար, դու այն անձնավորություն ես, ինչու ասեցի էներգետիկատ։ Դու ուր գնում ես դառնում ես դրության տերը։ Ու մամաս էր միշտ ասում էր Զարան բաբան, ոնց որ չամիչ լինի, այն չամիչ աղջիկներից չէ։ Անկեղծ եմ ասում, այդ քո քաղցրարյուն բնավորությունը, դու ուր գնում ես ակամա դառնում ես այդ դրության տերը, բայց դա փոքրուց է եկել։ Ես դա գիտեմ մանկապարտեզից սկսած երգել ես, բայց հենց մանկապարտեզում, դպրոցում դու արդեն այդպիսին էիր։ Կարծում եմ այո, որովհետև այդպես որ հիշում եմ, թե ինչ էին պատմում իմ մասին, թե մանկապարտեզում, թե դպրոցում, հասկանում եմ, որ դա երևի թե բնավորության գիծ է և իսկապես մենք փոքրուց դեռ ապրելով նույն ընտանիքում, չէ, երեխաները միշտ տարբեր են լինում և ես փոքրուց եղել եմ այդպիսինը, ինչի մասին, որ միշտ ինձ ասել են։ Ու ես ինքս սիրել եմ միշտ շփումը, սիրել եմ շատ այդ անմիջականությունը և եղել եմ միշտ այդպիսինը։ Չնայած ամենահետաքրքիր բանը, որ կարող եմ այսպես վերադառնալ մամայի պատմածներին, երևի թե ես մինչև 4 տարեկան եմ եղել ուրիշ երեխա, որովհետև շատ կապված էի մամայի հետ և մաման ասում է, որ առանց իրա ոչ միտեղ չէի գնում և միշտ փեշից կպած էի, ինչը որ շատ ինձ համար արտառոց է, բայց ասում եմ չգիտես ինչու, դա տևեց մինչև 4 տարեկան, որից հետո դու այլևս էլ իմ այդ կարիքը լինելու քո կողքին կպած իմ ոտքին չկար, այնպես որ չգիտեմ, բայց մամայի պատմածով այն տարիքից արդեն երբ որ ես սկսեցի կարողանալ ձևավորել շփում, լինել շփման մեջ, եղել եմ այդպիսինը։ Զար, մեր մանկությունը ինձ համար համ ու հոտ ունի։ Այ որն է քո մանկության համն ու հոտը։ Այդ նենց մի հատ հետաքրքիր բան կա, ուրեմն ես սովորում էի, հաճախում էի Նելսոն Ստեփանյանի անվան մանկապարտեզը, որը գտնվում էր Մաշտոցի պողոտայի վրա և երբ մենք ապրում էինք Բայրոնի վրա, մենք ճանապարհը այդ երևի եզակի բաներից, որ ես չեմ մոռացել։ Ոտքով գնում էինք մանկապարտեզ, բնականաբար մանկապարտեզից վերադառնում էինք տուն և ճանապարհը ընկած էր կոնսերվատորիայի դիմացի այգով մենք գալիս էինք, անցնում էինք Մաշտոցի պողոտան, այն ժամանակ կար դերասանների սրճարանը այնտեղ և այդ սրճարանի կողքը կար շատ համով ոնց ասեմ, նույնիսկ սրճարան չէր, խաչապուրի էին այնտեղ թխում։ Ու ես այդ հոտը մինչ օրս այսպես զգում եմ և հիշում եմ և այդ իմ մանկության հոտն էր, որ մենք անցնում էինք այդտեղով, անպայման պիտի ուտեինք այդ խաչապուրիից, որից հետո նոր գնում էինք տուն, որովհետև որ սենց նոր թխում են և այդ հոտը տարածվում ամբողջ այսպես պողոտայով, դու չես կարող, դու ուզում ես միշտ ուտես այդ խաչապուրին և շատ լավ հիշում եմ, որ դա մեր ընկետներ, որտեղ մենք կանգնում էինք, անպայման առնում էինք և ուտելով գնում էինք տուն։ Այդ իմ մանկության սենց ամենասիրուն ու
վառ հիշողություններից էր մանկապարտեզի տարիքից դեռ։ Զար, ոնց հասկացա դու մամայի աղջիկն ես։ Պապային էլ, բայց մամայի հետ ես շատ կապված եղել։ Շատ հետաքրքիր է, բայց ես միշտ եղել եմ պապայի աղջիկը, բայց ինչքան մեծացել եմ, այդքան դարձել եմ մամայինը, որովհետև ես շատ տենց ինչ-որ տարօրինակ երեխա եմ եղել, երբ ես փոքր էի շատ, ես չէի կարողանում հասկանալ, ոնց կարող է պապան օրինակ ընկերների հետ ինչ-որ հավաքույթի գնալ առանց ինձ։ Եվ ես այնքան էի լացում, ես կարող էի ժամեր շարունակ լացել, որովհետև պապան որոշել է, որ առանց ինձ է գնալու այդ տեղը, ու ես այնքան էի լացում, որ պապան ինձ միշտ տանում էր իր հետ, այսինքն նստած էին տղամարդիկ եւ ես։ Եվ ես միշտ այդ շրջապատում եմ եղել եւ ես պապայի բոլոր ընկերների հետ շատ լավ հարաբերություններ ունեի, որովհետեւ ես այդպես sense մասնակից էի իրենց բոլոր խնջույքների։ Բայց հետո երբ արդեն մի քիչ մեծացա, բնականաբար մամայի հետ կապը էլ ավելի sense ամրապնդվեց, մենք ավելի մտերիմ էինք եւ շատ հաճախ միմյանց հետ զրուցում էինք, ինչը որ չկար իմ պատանեկության տարիներին։ Այնպես որ ասենց մի քիչ խաբուսիկ է եւ ամենահետաքրքիրն այն է, որ նույնիսկ արտակնապես ես շատ նման էի պապային, երբ փոքր էի։ Ինչքան մեծացա նմանվեցի մամային։ Չգիտեմ ինչի հետ է դա կապված, բայց օրինակ հիմա երբ ես նայում եմ Սովկային, Սովկան երբ ծնվեց, ինքը իր պապայի sense ոնց ասեմ, քթի ծնված է։ Իսկ հիմա ես երբ նայում եմ Սովկային, շատ նմանեցնում եմ ինձ։ Տարիների ընթացքում այո, ինչ որ մի բան երևի արտաքինի մեջ փոխվում է։ Գիտես, կան դրոշմած sense խորհուրդներ, որ մեր ծնողներից մտնում է մեր արյան մեջ։ Ու դա միշտ հնչում է ականջի մեջ ու դա է նաև մեզ ձևավորում մեր մարդկային տեսակը։ Այ մամայից որ խորհուրդն է, որ դու դա միշտ հիշում ես, դա միշտ քեզ հետ է։ Այնքան նուրբ բաներ էր այն ժամանակ ինձ ասում, որ ինձ թվում էր, որ դա ինձ երևի պետք չի գա։ Բայց ես հետո տարիների հետ հասկացա ինչքան այդ ամեն ինչը կարևոր է եւ ինչքան լուրջ բան կա այդ խոսքերի հետևում։ Ամենա երևի ազդեցիկը, միգուցե դա էլի կապված է նրա հետ, որ ես հետո ունեցա արդեն աղջիկ, որը մեծացավ, արդեն ամուսնացած է, որ ինձ համար էլի սենց է, հավատը չի գալիս դեռ։ Ֆանտաստիկայի ժանրից է, ոնց անցան այդ տարիները, բայց կար մի բան, որը հնչում էր անընդհատ։ Եվ ես այդ խոսքերը ոչ միայն իմ աղջկան եմ փոխանցել, այլ ցանկացած երիտասարդ աղջկա, ում հետ ակամայից ինչ-որ խոսակցություն է եղել կամ ինչ-որ մի բան։ Եվ այդ խոսքերը հնչում էին այսպես. եթե քո նորաստեղծ ընտանիքում ինչ որ մի բան լինի, որը քեզ ցավ պատճառի, դու երբեք ինձ մի ասա դրա մասին, որովհետև ես երբեք չեմ կարողանա ներել այն մարդուն, ով քեզ կցավացնի։ Իսկ դու հատկապես եթե դա քո սիրած տղամարդ է լինի, իսկ դու կներես իրեն եւ ձեր կյանքում ամեն ինչ լավ կլինի, բայց իմ սրտում դա կմնա եւ շատ լուրջ բիծ կթողնի։ Այո, դրա համար ես հետո տարիներ հետո հասկացա, որ այդ խորհուրդը շատ sense նուրբ է, բայց շատ կարևոր, որովհետեւ դու իսկապես երբ որ սիրում եք վիճում եք, անցնում ես շատ բաների միջով, մոռանում ես, բայց այո, շատ բաներ դուք մեկը մյուսին ներում եք, շատ բաներ դառնում են քեզ համար ուղղակի անցողիկ ինչ-որ բաներ, իսկ մամայի համար այդ ամեն ինչը կարող է լինել շատ ցավոտ ու շատ խորը հետ կթողնի։ Դրա համար եթե դու հասնում ես եւ գալիս ես նրան, որ եթե ուզում ես ունենալ երջանիկ ընտանիք, ապա շատ ու շատ բաներ դու պիտի կարողանաս ուղղակի անցկացնել եւ անցնել, դու հասկանում ես, որ այդտեղ է քո ընտանիքը կայանում եւ դու կարողանում ես ունենալ ամուր ընտանիք, որովհետեւ երբ դու քո սիրուն կյանքը սկսում ես մանրացնել եւ ոչ արժեք ու քաշ ունեցող բաների վրա քո զգացմունքները, քո էներգիան եւ ծախսում ես այդ ամեն ինչը, դու հասկանում ես, որ դու սկսում ես մարել կամ սպառվել, բայց իրականում այդ ամեն ինչը չուներ այդ արժեքը, այսինքն քո սերը եւ ձեր ջերմ հարաբերությունները շատ ավելի թանկ են, քան շատ ու շատ մանրուքներ։ Չնայած ես ինքս արդեն ընտանիքից դուրս շատ մեծ նշանակություն եմ տալիս մանրուքներին, դետալներին։ Շատ ուշադիր եմ այդ դետալների հանդեպ,
բայց դրանք որտեվ երբեմն այդ փոքր դետալներն է, որ ավելի ճշգրիտ է մարդուն ներկայացնում։ Այո, այդտեղ չի կարող խաբել։ Չէ, չի կարող, որովհետև մարդ սիրում է խաղալ, սիրում է ցույց տալ այն, ինչ ինքը կուզեր լինել։ Լավ կողմերից։ Այո, եւ դու պահիտակ այդ էմոցիաների եւ այդ շքեղության կամ չգիտեմ, այդ պահիտակ դու այդ ամեն ինչը ընկալում ես որպես ճշմարտություն, բայց մանրուքները շատ բանի մասին են խոսում իրականում։ Զար, ես ինքս հիվանդագին մամայիս հետ կապված եմ։ Մեկ-մեկ վախենալու աստիճանի։ Անկեղծ։ Ես քո մամային շատ եմ սիրում։ Ինքն էլ քեզ։ Ես ինքս փորձում եմ իմ էմոցիաները միշտ չի ստացվում, բայց այդ վատ էմոցիաներս չպատմեմ իրեն։ Այսինքն այդ կապը մամա ու աղջիկ, երբ որ դառնում է արդեն ընկերություն, ինքը շատ թանկ է ու շատ ամեն կերպ ուզում ես դա փայփայած լինես։ Այո։ Ես գիտեմ, որ մամայի հետ բաժանումը քո համար շատ ծանր է եղել։ Դա լինում է, երբևէ հաղթահարել սուտ կլինի, երբեք չես հաղթահարում։ Չէ, ես շատ եմ այդ մասին մտածել, ես ինքս ինձ երբեմն դնում եմ շատ ուժեղ աղջկա տեղ։ Չգիտեմ, ես մեկ-մեկ մտածում եմ, որ երևի Աստված ինձ խնայեց, որովհետև երբ իմացա, ինձ հասավ լուրը, որ մայրիկը այլևս չկա, ես Միացյալ Նահանգներում էի։ Ես Միացյալ Նահանգներում էի եւ ամենահետաքրքիրն այն է, որ մամայի մահից մեկ շաբաթ առաջ մահացել էր իմ սկեսրայրը։ Եվ ես շատ էի ուզում վերադառնալ, ամուսինս ինձ ասեց, խնդրում եմ, մի արի, մնա Միացյալ Նահանգներում, որովհետև եթե դու կողքից լինես, ես չեմ կարողանա այսքան ուժեղ լինել, ոնց որ հիմա։ Եվ մի շաբաթ հետո, երբ այդ լուրը արդեն հասավ, որ իմ մայրիկը այլևս չկա, ես շատ էի ինձ չգիտեմ այդ բառը ոնց գտնեմ, մեղադրում, որ ինչու ես չգնացի, ինչու ես մեկ շաբաթ առաջ չգնացի Երևան։ Ես բնականաբար հասա եւ հասցրեցի մամայի հետ հրաժեշտ տալ, բայց մինչ օրս ես անընդհատ մտածում եմ, իսկ եթե ես այստեղ լինեի, իսկ եթե կողքին լինեի, միգուցե ես էի հենց այն մարդը, ով պիտի իրան ուժ տար։ Բայց հետո ինքս ինձ նորից գալիս եմ այն եզրահանգման, որ Զարաջան դու շատ փոքր մարդ ես, որ ես աշխարհում ինչ-որ մի բան որոշես։ Երևի թե ամեն ինչ արդեն կանխորոշված էր եւ Զար հիշում ես ձեր վերջի խոսակցությունը։ Հա, ցավոք հիշում եմ, այդ խոսակցությունը հեռախոսով էր եւ մաման վատ առողջ էր։ Ես իրան ամեն կերպ փորձում էի քաջալերել, ասել, որ մամ ամեն ինչ լավ կլինի, չնայած այն ժամանակ ամենավատ երևի շրջանն էր COVID-ի եւ ես չէի մտածում, որ այսպես ամեն ինչ կլինի։ Մամ դու դուրս կգաս, մամ արդեն լավ է ամեն ինչ։ Ինքը շատ թույլ էր, բայց ես կարծում եմ ինքը ուղղակի հանձնվեց եւ այդ էր մեր խոսակցությունը, որ ես անընդհատ փորձում էի իրան ասել, որ մամ հազարավոր, եթե ոչ միլիոնավոր մարդիկ անցել են այդ ճանապարհը ու ամեն ինչ լավ կլինի, մի մտածի, ոչինչ։ Ինչևէ չգիտեմ նույնիսկ լավ է թե չէ, որ ես այդ պահին իր կողքին չէի, միգուցե ինձ համար լավ էր, միգուցե իր համար վատ էր։ Չգիտեմ, շատ եմ մտածում այդ մասին, անկեղծ։ Զար, շատ։ Սովորաբար ասում են, որ մեզ որպես անհատ, որպես անձնավորություն ավելի շատ ձևավորում է մեր ցավերը, մեր անցած դժվարությունները, ճանապարհը։ Դրանից հետո փոխվեցիր։ Դրանից հետո դա փոխվեցի։ Փոխվեցի ոչ թե որպես մարդ, այլ ավելի մեծացա։ Մեծացա եւ հայրիկի հանդեպ հիմա այլ կերպ եմ,
շատ փայփայում եմ այդ հարաբերությունները։ Ամուսնուս մամայի հա իսկապես սկսեցի ուղղակի իրենց ավելի զգուշ վերաբերվել։ Ավելի սկսեցի իրենց խնայել այն առումով, որ եթե առաջ ինչ-որ մի բան ասեի, հիմա մտածում եմ ասեմ, թե չասեմ։ Կամ եթե ինչ-որ մի բան պետք է անեի, հիմա մտածում եմ անեմ, թե չանեմ։ Հիմա ավելի կարևորում եմ իրենց լինելը եւ իրենց երևի թե հոգեվիճակը քան իմը։ Մեծացա։ Գիտես, ասում ես մեծացար, բայց գերեկ էինք խոսում քեզ հետ, ես ասեցի, Զար, դու միշտ աղջնակ ես լինելու։ Հա, անկեղծ։ Քո մեջ կա մի հատ անուշ մանկականություն, որը երբեք չի անցնելու։ Բայց օրինակ, երբ որ ես մամայիս հետ խոսում եմ, ինքը հիվանդ ա լինում կամ վատառողջ ա լինում, եկել ասում անենց մամայիս եմ ուզում, ուզվում ասում անենց մամայիս եմ ուզում, ասում մամ, հիմա ես քո մաման եմ։ Հա, Քեզ մոտ լինում է այդպես Սոֆիչկայի հետ։ Լինում է ես մեկ նույնիսկ հա ինքը արդեն հասուն մարդ է, բայց մեկ նենց եմ ուզում, որ սենց ինքը նստի գրկիս կամ մեկ նույնիսկ ես եմ գնում իր գիրկը նստում։ Հա, իսկ ինքը մի քիչ տենց իր էմոցիաները զսպող անձնավորություն է։ Օրինակ տղաս մի քիչ ավելի այդ առումով ջերմ է, ինքը իր էմոցիաները չի զսպում, ինքը չափից ավելի զգացմունքային է եւ ջերմ է եւ անընդհատ ուզում է քեզ գրկի, քեզ լավ բաներ ասի, ինքը ցույց է տալիս իր էմոցիաները, Սոֆկան մի քիչ այդպիսինը չի։ Բայց ես հասկանում եմ, որ իրենք էլ են արդեն մեծ մարդիկ, մի քիչ իրենց են տարիքն է, որ իրենք ուզում են մեծ լինել։ Հետո տարիներ հետո ես հասկանում, որ այդ ավելի լավ էր ես լինեի այն մանուկ ու երիտասարդը, բայց դա գալիս է տարիքի հետ իհարկե։ Զար, ես գիտեմ շատ հաճախ մայրերի համար դա մեծ ուրախություն է, որ աղջիկը գտնում է իր երջանկությունը, սերը, կյանքի ընկերոջը, բայց նաև լինում է հետո այդ դեպրեսիոն շրջանը, որ օրինակ իմ մամայի մոտ եղել է։ Հիմա ես ուզում եմ հասկանում, որ Սոֆիչկան, որտեղ ինձ թվում է այդ համենայն դեպս ձեր այդ TikTok-ները, Instagram-յան այդ ռիլերը, որ ես տեսնում եմ, ինձ թվում է ձեր մատորչիկ այդ զարկերակը ինքն է պահում, ճիշտ եմ, Սոֆկան է պահում։ Ճիշտ է, իհարկե։ Այ որ երեկոյան կամ առավոտյան իջնում է սուրճ խմելու, ինքը չի արթնացել քեզ հետ այդ պահին։ Շատ տխուր է եւ մենակ ինձ չի տխուր։ Տան բոլոր անդամներն են այդ մասին խոսում, որ դե լավ էլի Սոֆիչկան ամուսնացավ գնաց, դե Սոֆկան ամուսնացավ, տղաս սովորում է Չինաստանում, տղաս չկա, մեզ հետ չի տանը, սենց իհարկե ինձ համար շատ անսովոր էր։ Նախ այդ Հաստը, որ Սոֆկան ամուսնացավ եւ վերջ արդեն ինքը օրինակ մենք աշխատում ենք նույն վայրում ու երբ որ ինքը ասում է դե լավ ես գնացի տուն ու ես հետո հասկանում եմ որ ես այդ պահին չմտածեցի այդ մասին, բայց ես հասկանում եմ ախր ինքը գնաց իր տուն, չգնաց մեր տուն։ Այդտեղ sense մի քիչ ինչ որ բան ես ապրում, էմոցիաներ խտացված։ Հա, էմոցիաներ, բայց հետո ասես հանգիստ Այս մարդն արդեն ունի իր ընտանիքը, ամեն ինչ լավ է եւ երբ որ քեզ ասեց արդեն որոշման մասին, այսինքն որ դուք որոշեցիք, որ հարսանիքի օրը որոշված է ու դա պիտի լինի։ Այդ էմոցիաներդ ինչպիսին էր։ Ցավը նրանում է, որ այդ պահին շատ լավն էին էմոցիաները։ Հա, ինչ լավ է, բալես, վայ, երջանիկ լինեք, վայ, ապրեք դուք, երբ օ, ինչ ենք անում, պատրաստվում ենք, եկեք, ինչ ես ուզում, ոնց ես ուզում։ Շատ ամեն ինչ sense լավ էր թվում։ Իդեպ շատ գեղեցիկ հարսանեկան արարողություններ, ամեն ինչ այնքան էսթետիկորեն գեղեցիկ մտածված ու արված էր ու այդ ամեն ինչի մեջ նաև կար շատ մեծ հոգի ու բոլորս հիացած հետևում էինք ու ինքն էլ չքնախ հարսնացու էր։ Շնորհակալ եմ, իդեպ իհարկե մարդիկ ովքեր մեզ շատ օգնեցին մեր ընկերները, թե կազմակերպչական, թե զարդարան, ամեն ինչ օրեր շարունակ հարսանիքից առաջ նույնիսկ մեր ընկերները գալիս էին մեր տուն, բոլորս միասին այդ պատրաստում էինք, ինչ որ ամեն մեկը ինչ որ մի բան էր անում
այդ երուզերը իհարկե շատ համ գեղեցիկ էր, համ շատ ասենց ազդեցիկ էր, համ շատ տպավորիչ էր, ու մեկ էլ հետո հոպ, ասում ես գալիս է դատարկություն։ Երեխես գնաց։ Ես ինքս լինելով շատ թեթև մարդ, երբեք չէի մտածում, որ ինձ համար այդքան այդ դատարկությունը մեծ կլինի։ Հիմա եմ հասկանում Եվ ճիշտ են ասում, որ այդ նախադասությունը, որ բոլորն են ասում, բայց երիտասարդներից ոչ մեկ երբեք դա չի հասկանում, հենց էտա, այ կմեծանաս կհասկանաս, այ կդառնաս մամա կհասկանաս, այ կդառնաս տատիկ կզգաս, այդ բոլորն են ասում, մենք բոլորս փուճուր հասակից լսում ենք այդ ամեն ինչը, բայց մեզ թվում է, բայց մեր մաշկի վրա դեռ չենք զգում։ Իսկ Վանյան զար, որովհետև Վանյանն էլ այնքան պոզիտիվ, այնքան դրական, այնքան տակ անձնավորություն է, իրան շատ եմ սիրում։ Ամենահետաքրքիրն այն էր, որ երբ մեր երեխաները փոքր էին, Վանյան ավելի ցավագին էր այդ ամեն ինչը ընդունում, այսինքն երբ որ Սոֆին ունենանք, ոչինչ ընկեր, ինչ ամուսնանալ, ինչ sense, բայց երբ եկավ այդ ժամանակը, ինքը ինչ լավ, ինչ ուրախ եմ, ինչ երջանիկ եմ, ապրեք, սիրում եմ, չգիտեմ, երջանիկ լինեք։ Ինքը շատ ավելի հանգիստ է ամեն ինչը ընդունեց, քան իրականում ես, որը որ այն ժամանակ ասում եմ, բա նորմալ է, բա պիտի սիրահարվի, բա պիտի ամուսնանա, բա պիտի այսպես։ Հետո պարզվեց, որ ես ավելի ծանր ես ամեն ինչը ընդունեցի։ Իսկ Սոֆիչկան հիմա ում հետ է կիսվում։ Քո խորհրդին հետևում է, պահում է իր երևի Մենք շատ մտերիմ ենք, մենք շատ ընկերական ենք, բայց այնպես չի, որ ես սպասում եմ անընդհատ, որ ինքը պիտի գա ու բոլոր իր գաղտնիքներով ինձ հետ կիսվի, որովհետև ինչքան էլ որ մայրը եւ դուստրը լինում են մտերիմ, կան բաներ, որ դու չես ուզում ուղակի մամային ասես, եւ դա նորմալ է։ Ամենամեծ երջանկությունն է, երբ դու ամուսնանում ես եւ կարող ես քո ամուսնու հետ ուղակի խոսել եւ կիսվել ամեն ինչի մասին։ Երբ որ Սոֆիչկայի ամուսնուն տեսար Կիմի։ Մոր սիրտը երբեք սխալ չի վկայում, որովհետև այ որ դու ասում ես փոքր նյուանսներ կան, որ մարդիկ երբեմն դրան կարևորություն չեն տալիս, բայց այդ է խոսում մարդու տեսակի մասին։ Ինչն էր, որ քեզ մոտ վստահություն առաջացրեց։ Երկու բան կարող եմ առանձնացնել։ Նախ առանձնացնել ինչու, որովհետև ես միշտ մտածում եմ, որ լավ ամուսինը պիտի ունենա անպայման այդ երկու գծերը եւ ես երբ որ դա տեսա, ես իմ sense սիրտը հանգստացավ։ Ինձ թվաց, որ իմ աղջիկան չի կարող վատ բան սպառնել, հասկանում ես, որտեվ երբ ես Կիմին տեսա, ես հասկացա, որ ինքը շատ բարի մարդ է։ Եվ տեսա իրենց հարաբերությունները, թե ոնց է ինքը վերաբերվում Սոֆին, ես հասկացա, որ ինքը շատ փայփայում է Սոֆկային։ Իսկ ինձ համար ամենաթանկ բաներն են, որ քո կողքի տղամարդ է եւ ուզում է քեզ փայփայել, այսինքն դու շատ հանգիստ ես իր կողքին եւ հազարավոր հարցերի շուրջ դու չունես կարիք մտածելու։ Եվ ամենակարևոր բանը նաև աշխատասիրությունն է, երբ դու հասկանում ես, որ քո աղջկա կողքին մի մարդ է, ով աշխատասեր է, ով վստահ կարող է իր ընտանիքի գլխին կանգնած լինել եւ այդ ապահովությունը։ Ես հասկացա, որ Սոֆկան ինչի է սիրում այդ մարդուն, որովհետեւ իր կողքին ինքը շատ ապահով է իրեն զգում եւ այդ սերն է զգում։ Այդ բարությունը, իսկ Սոֆկան միշտ ասում էր, մամ, նենց կուզեմ պայի նման բարի տղամարդ լինի իմ կողքին, հա, եւ իսկ հիմա ասում է, այսքան էլ նման, ամենաուզելի մոտ, մամ, այսքան նման կարող են իրանք իրար լինել, դե երևի կարող են, չգիտեմ, ամեն դեպքում, երբ ամեն անգամ ես Սոֆկային տեսնում եմ, ոնց ես բալես, ինքը լավ է, մամ ջան, եւ ես տեսնում եմ այդ ժպիտը եւ այդ խաղաղությունը եւ այդ հանգստությունը իր մեջ, ես Կիմին շատ եմ սիրում այդ պահին, որովհետեւ ես հասկանում եմ, որ իմ աղջիկը ուղղակի երջանիկ է։ Զար, ես քեզ ու Վանյային միշտ նմանեցրել եմ, հետո անալիզ արեցի ու հասկացա, որ դա ձեր էներգիան է, այդ ուրախությունն է, դուք ուր որ մտնեք երկուսդ, մի տեսակ ձեզ հետ տոն ուրախություն եք բերում, ջերմություն եք բերում, սեր եք բերում, ու սա հենց այնպես չեմ ասում։
Ես գիտեմ, որ Վանյան քեզ սիրահարվել է հենց առաջին հայացքից։ Բայց ի՞նչն է, որ Վանյային քեզ համար միշտ անփոխարինելի է դարձնում։ Գիտեք ինչը։ Վանյան մի հատ ունենց բնավորության գիծ ունի, որը որ ինձ համար, չգիտեմ, այսպես 1000 տղամարդուց երևի մեկը ունի կամ չգիտեմ միգուցե ավելի։ Ինքը ես ամեն ինչ, բառիս ամենալայն իմաստով եմ ասում, ինքը ամեն ինչ անում է, որպեսզի դու, հատկապես կանայք, դա ես, մաման, իր աղջիկը, ինքը ամեն ինչ անում է, որ դու քեզ ամենաերջանիկը զգաս։ Ինքը ամեն ինչ է դրա համար անում, դրա համար այնքան հետաքրքիր է ես տարիներ առաջ, երբ երգի թատրոնում էի եւ մենք Վանյայի հետ նոր էինք հանդիպում եւ հետո մի sense շրջան եղավ մեր հարաբերությունների մեջ, երբ մենք բաժանվեցինք, մենք արդեն նեղացել։ Ես էի նեղացել։ Այսպես ասիր դու էիր նեղացրել։ Չէ, ես միշտ մեկը կանանց կողմից եմ, Զար, քո կողմից եմ։ Չէ, ես էի նեղացել։ Ու ինքը այնպես չի, որ ինձ նեղացրել էր, ինձ ինչ որ, բայց այնպես էր ստացվել, որ ես նեղացել էի եւ մենք Արտուր Գրիգորյչի հետ շատ էինք խոսում այդ մասին, որովհետեւ ինքն էլ էր Վանյային շատ սիրում։ Ու ինձ ասում էր, լավ, այսքան երիտասարդներ կան, ու այդ ժամանակ շատ երիտասարդներ կային, ովքեր որ իրենց մեր սիրուն Զարան։ Դե արդեն բարձր։ Ինձ ասում էր, լավ, դու ինչի ես այդքան էլի տենց վերաբերում այդ ամենին, տես ինչքան երիտասարդ կա, որ գալիս է իր սիրո մասին քեզ։ Ասում եմ Արտուր Գրիգորյչ, չես հավատա, բայց Վանյան միակ տղամարդն է, որի հետ ես ուզեմ ամուսնանալ։ Զար, այդ ինչն էր, ապահովության զգացումը, դու մտածում էիր, որ ինքը լավ ամուսին կլինի, ինքը գնահատում է քեզ բեմում, որպես երգչուհի, հետո մենք սկզբում չենք հասկանում, երբ որ խորտակվում ենք այդ սիրո մեջ, հետո մի պահ է գալիս դու հասկանում ես, որ այնքան կարևոր է, որ մարդու հետ նաև խաղաղ ապրես, որ այդ սերը քեզ նաև խաղաղություն բերի։ Ես նույնիսկ հիմա երևի կդժվարանամ պատասխանել, այ ինչն էր, որ, բայց ես ունեի համոզմունք, որը որ չուներ նույնիսկ 0.1% կասկած, որ ես իր կողքին երջանիկ եմ լինելու։ Ես նույնիսկ չեմ կարող այդ բացատրել։ Անկեղծ չգիտեմ ոնց բացատրեմ, որովհետև հա, բարի էր, հա, ուշադիր էր, հա, լավ ընտանիքից էր, բայց այդ ամենի կողքին նեղացրել էր ինձ։ Այսինքն, չգիտեմ, բայց մի հատ իմ ուղեղի մեջ եւ իմ սրտի մեջ կար մի բան, որ իմ ամուսինը պիտի լինի ինքը։ Երբևէ ունեցել եք հետո ամուսնական կյանքում մի ճգնաժամ, որ դու մտածել ես, որ ես ու Վանյան սա չենք հաղթահար։ Երբևիցե իմ մտքում չի եղել այդպիսի բան։ Մենք ամուսնացած ենք այս տարի մեր ամուսնության 25-ամյակն է։ Եվ ես նույնիսկ մի վայրկյան չեմ հիշում տենց բան, որ ես մտածեմ, որ այ տեսնում ես դու այն ժամանակ ճիշտ չէիր, այ տեսնում ես, որ այստեղ ձեր մտքերը, հայացքները, չգիտեմ, բաժանվում են եւ մենք չենք կարողանա այս հաղթահար, չի եղել տենց բան։ Իսկ դուք կռվում եք, վեճեր ունենում եք իրար հետ։ Ունենում ենք իհարկե։ Իսկ բարձր բղավում եք, խոսում եք, չէ։ Ով առաջինը հաշտվում։ Միշտ ինքը։ Ու ինքան հետաքրքիր է բոլոր երիտասարդներին, ասում է տես, դու մի անգամից պիտի հանձնվես։ Եթե դու կարող ես մի անգամից հանձնվել, ուրեմն դու պատրաստ ես ամուսնանալու։ Եթե դու պատրաստ չես հանձնվել, դու սենց ընկնելու ես խմորումների մեջ, մի ամուսնացի։ Չէ, իրականում ինքը միշտ էլ տենց ասում, ես եմ առաջինը բարիշում, բայց հա, երևի ինքը։ Չնայած ես այդ երբ մենք երիտասարդ էինք, հիմա մենք նույնիսկ չենք վիճում եւ նույնիսկ եթե ինչ-որ փոքր բանի շուրջ վիճում ենք,
Այդ ոնց որ սենց հավիճեցինք, անցավ գնաց, իմիջայլոց շարունակեցինք, այսինքն այդ քո ճգնաժամի ժամանակ, այ երբ որ դու շատ կոտրված ես, շատ փլված ես ու շատ փխրուն վիճակում ես, ումոսին ես կարողանում գլուխը դնել ու լաց լինել, թե դու դա մենակ ես անում։ Ես դա մենակ եմ անում։ Ես դա մենակ եմ անում, երբեմն եթե նենց, չգիտեմ, նայած իհարկե ինչն է քեզ տանջում, ապա ինչպես ասացի Վանյայի հետ, բայց եթե նենց բանա, որ ես ինքս պիտի մեջ այդ լուծումները գտնեմ, ես դա մենակ եմ անում, առհասարակ ես ինքս ինձ հետ շատ եմ խոսում, երբեմն ինձ վրացի ծաղում են, որ ես այդ նախադասությունը ասում եմ, բայց ես կարծում եմ մարդ առհասարակ մենակ իր հետ է կարողանում լինել լիարժեք անկեղծ։ Եվ եթե դու կարողանում ես ինքդ քեզ հետ անկեղծանալ եւ քո դիմաց դնել այդ խնդիրները, դու լուծումները գտնում ես, բայց երբ դու փնտրում ես մեղավորներ, անընդհատ ինչ որ մեկի հաշվին փորձում ես այդ լուծումները գտնել, այդ խնդիրը քեզ հետ միասին մեծանում է։ Դրա համար ես ինքս ինձ հետ խոսում եմ, ինքս ինձ հետ անկեղծանում եմ, ես ինքս զբաղվում եմ իմ սենց ավտոտրեյնինգ եմ անում, ինքս ինձ բերում եմ բալանսի, շատ եմ ես խոսում ինքս ինձ հետ։ Իսկ այդ ծանր պահին սովորաբար ուզում ես վերմակի տակից դուրս չգաս, սկսում ես օրինակ վազել, մեքենա ես վարում, մենակ, ինչ ես անում։ Տունը հավաքել։ Շատ արագ։ Շատ արագ։ Որ ամեն ինչ պիտի այդ ժամանակ լինի մաքուր, իդեալական շարված, եթե ես սկսում եմ տենց ինչ որ գործ անել, նշանակում է հավասարակշռությունից դուրս եմ եկել։ Զար, ես միշտ ասում եմ, որ մենք ոչ միայն մեր երեխաներին սովորեցնում ենք, այլ շատ բան իրենցից ենք սովորում։ Տղայիցդ, Գյորգիից ու Սոֆիչկայից ինչ ես սովորել, ինչ են իրենք քեզ սովորեցրել։ Այնքան հետաքրքիր է, որ իրականում եթե չառանձնացնեմ իմ երեխաներին, առհասարակ հիմա երիտասարդները շատ ավելի համառ են։ Շատ ավելի հստակ գիտեն ինչ են ուզում։ Այ ես մեկ-մեկ նայում եմ իրենց վրա եւ հասկանում եմ, որ այ կուզեի այդպեսին է լինել, բայց ցավոք արդեն այդպեսինը չեմ, որովհետեւ այսօր հնարավորությունները շատ են, թե իմ երեխաների համար, թե առհասարակ, որովհետեւ այսօր այն ինչ առաջ մեզ համար աներևակայելի էր եղել, իրանց համար այսօր շատ նորմալ է։ Դու կարող ես այսօր այս մասնագիտությունը ընտրել վաղը այն, այսինքն իրենց համար աշխարհը բաց է եւ հասանելի։ Այ կուզեի իհարկե մի քիչ իրենց նման այդ տենց ավելի համառ լինեի եւ շատ ավելի հանգիստ ու կյանքի այս փուլերին մենք շատ sense մեր համար ամեն ինչն էր գլոբալ, յուրաքանչյուր հարց մեզ համար մեծ հարց էր, իրենց համար չէ։ Իրենք մեկ-մեկ ինձով կամ Գոգան ասում են, հասկացանք, լավ, ոչինչ, դե հիմա տենց է, տենց ստացվեց, հիմա Չինաստանը շատ հեռու է ինձ համար։ Շատ։ Հեշտ բաց թողեցիր իրեն։ Ոյ, չէ, հեշտ բաց չթողեցի, հատկապես որ ինքը այստեղ ընդունվեց արդեն, հետո ստացավ այդ հրավերը Չինաստանից, պարզապես դա Ասիայի լավագույն համալսարաններ եւ ինքը ասեց մամ ես չեմ կարող չընդունել այս հրավերը եւ գնաց մեզ շատ դժվար էր մենք օրվա ընթացքում առավոտ ցերեկ երեկո գիշեր պիտի խոսենք հասկանանք ինքը ուր է ինչա բայց երբ մենք գնացինք իր մոտ Չինաստան տեսնենք վերջապես մեր տղան որտեղ է սովորում ինչով է զբաղված ոնց է ապրում մենք մի քիչ հանգստացանք որովհետեւ Չինաստանը բավական ապահով երկիր է եւ երբ հասկացանք որ մեր տղան այդ երկրում իրեն շատ լավ զգում է, շատ լավ ընկերներ ունի, շատ ապահով, չինացիներ, եւ ոչ միայն չիները շատ լավ խոսում է։ Մենք հասկացանք, որ պետք է իրեն էլ մի քիչ բաց թողնել, որովհետեւ ինքը կարողացել է իրեն գտնել այնտեղ։ Դրա համար տենց մենք մի քիչ հանգստացանք։ Ինքը տարվա մեջ իհարկե գալիս է Հայաստան, մենք ոնց որ հենց սկսում ենք շատ կարոտել, ժամանակը գալիս է ինքը վերադառնում է, այո, հա, երբ տեսնում ես որ գիտես մի անգամ այսպեսի մի ֆրազ կարդացի, ասում է երեխա ունենալը
մոր համար, դա նշանակում է, որ պիտի համակերպվես, որ սիրտդ պիտի ապրի քո մարմնից դուրս։ Հիմա դա է։ Այն էլ այդքան հեռավորության վրա։ Շատ լավ ասված, գիտես, այ հենց այդպես է։ Եվ դու հասկանում ես, որ մի բան, որը որ այսպես քոնն էր, քո ձեռքերում էր, հիմա քեզանից հեռու է եւ դու պիտի դա ընդունես։ Բայց էդ էլ է, ամեն ինչ տարիքի հետ է։ Զար, մենք ունենք շատ լավ ընկեր, Ամյո բանկը, եւ գիտեմ, որ քո կյանքում այլ ձեր ընտանիքի կյանքում ընկերները շատ կարեւոր դեր են կատարում։ Դուք շատ ինտերեսեր մարդիկ եք ու շատ հյուրընկալ մարդիկ եք։ Հիմա կուզեմ, որ այսպիսի հարցի պատասխանես։ Ինչ տեսակի մարդիկ են քո ընկերները, ինչպիսի հատկանիշներով են օժտված։ Ընկերասեր, ջերմ եւ հավատարիմ։ Ընկերոջդ պիտի բարձրաձայնես, որ այս կետում ինքը սխալվել է կամ քեզ նեղացրել է։ Թե պիտի լռես ու անցնես։ Եթե իրեն թանկ ես համարում, ավելի լավ է ասես։ Իսկ Վանյան ավելի շատ քո ընկերն է, թե քո սիրեկանը։ 25 տարի հետո ինչ են դառնում։ Լավ, ընկեր սիրեկանն ես։ Այո, շատ լավ։ Զար, ես հիմա ուզում եմ քեզ նվիրել Ամյո բանկի կողմից այս Visa Platinum քարտը, որը տալիս է մի շարք հնարավորություններ հայլուն ընկերօգնականը, հատկապես ճամփորդությունների ընթացքում, ուրեմն այն հերթերին օդանավակայանի չես սպասում, ճամպրուկներդ անվճար փաթեթավորում են, բիզնես սրահում շամպայն ես խմում կամ ինչ որ կամենում ես, քեզ հյուրասիրում են, հետո երբ որ մեկնում ես այլ երկիր, օրինակ Չինաստան, կարող ես ավտոմեքենա վարձես 30% զեղչով։ Աստված մի արած ձեր փչանա, քանի որ դու ունես Ամյո բանկի Visa Platinum քարտը, գալիս անվճար վերանորոգում են։ Ասա որ փայլուն նվեր է։ Փայլուն։ Այս փայլուն օգնականը քեզ։ Շնորհակալ եմ։ Զար, ձեր տան ամենից ծախսող անձնավորությունը ով է, որ չի նայում այդ թվերը, որ կողմ են գնում։ Վանյան։ Իսկ դու ձեր տան աշխատանքն ես, չի նկատում եմ դու ես վերահսկում ծախսերը։ Չի իհարկե։ Չէ։ Միշտ Վանյան ասում, ես չեմ հասկանում, այդ ո՞նց է լինում, քո փողերն են, իմ փողերը էլի քո փողերն են։ Այնպես որ չէ, ես ոչ մի բան չեմ վերահսկում, ամեն ինչ անում է Վանյան։ Իսկ ձեր կոմունալները ով է վճարում, Վանյան էլի։ Ոչ։ Ով։ Սկեսրարս։ Տիկին Սոֆիա ամուսինը։ Տիկին Սոֆիա ամուսինը։ Այո։ Քանի որ ես Այստեղ պիտի հարցներ, ոնց դուք միասին եք ապրում, միջև հիմա։ Ահա, բայց ես գիտեմ, որ միասին եք ապրում։ Լավ, քանի որ ես ձեր ընտանիքի բոլոր անդամներին շատ եմ սիրում։ Հիմա ուզում եմ այսպեսի մի բան ասել։ Ուրեմն, մեր սիրելի գործընկեր Ital Solar-ը տեղադրում է արևային կայաններ, վահանակներ ու դու մոռանաս հոսանքի ծախսի մասին առհասարակ վճարել տանիքում, իսկ մա գիտես։ Ուրեմն հիմա Ital Solar-ը փայլուն առաջարկ ունի, որովհետև ամանոր է մոտենում, հեսատես արդեն տոնածառն էլ հավաքում են։ Այո, արդեն հավաքում են տոնածառը, այսինքն աչքը թարթես նոր տարի է։ Ուրեմն նվիրում է, եթե դու վերցնում ես արևային կայան 10 կիլովատ եւ ավելի հզորությամբ, նվիրում է քեզ 200,000 դրամի Երևան City նվեր քարտ, այսինքն կարող ես չանհանգստանալ քո ամանորյա գեղեցիկ սեղանի մասին։ Մի խոսքով, համ էլ հոսանքի համար չեք վճարում, համ էլ նոր տարվա սեղանի է։ Այդ ամենը նվեր է դառնում։ Շատ սիրուն, շատ լավ բան ես առաջարկում։ Հիշես 812 Ital Solar անվճար խորհրդատվություն եւ նախագիծ։ Զար հավեսա, չէ, հիմա մենք տանիքում ենք։ Պրոչյանի գինու կոնյակի գործարանի կողմից պատրաստված ֆրունզիկ ենք սիրով լիվայելում։ Ներքևում Ամիրյան Պողոտանը։ Այո, ես տեսնում եմ հրապարակը այստեղից։ Այո։ Հիասքանչ աշուն է դրսում, ինձ դուր է գալիս այստեղ։ Եվ Երևանի սրտում ծնված Զարուհի Բաբայանի սատամզերություն։ Ես շատ եմ սիրում Երևանը։ Համ տեսիր, տեսնեմ կսիրես։ Երևան կենացդ։ Լավն է, չէ։ Շատ։ Մենք սպիտակը հիմա վայելեցինք, բայց կարմիրը տանելու ես Վանյայի հետ վայելես։ Սիրով։ Երբ որ մենք մարդկանց հետ ապրում ենք, մենք այդ մարդկանց նմանվում ենք։ Հիմա դու ապրում ես մեր բոլորիս կողմից շատ սիրելի
Տիկին Սոֆի Դևոյանի հետ, որ գիտես կան կանայք, որոնց տարիքը կողքով է անցնում ու ես նայելով իրենց երբեք այդ տարիներից սկսում եմ չվախենալ։ Ինձ համար Սոֆի Լորենը, մեր սիրելի տիկին Սոֆի Դևոյանը, այդպիսի կանայք են։ Անկեղծ եմ ասում։ Իր սիրելի կերպարն է Սոֆի Լորենը։ Հա, ես իրենց նմանեցնում եմ, գիտես, կանայք, որոնք երբ որ կանգնում են, իրենց կողքին եթե կանգնում անգամ շատ երիտասարդ աղջիկ, դու մեկը հմայված իրեն ես նայում, ու դա շշմելու մի հատ հմայք է, էներգետիկա է, գեղեցկություն է, որը տարածվում է, ու դա միայն արտաքինին չի վերաբերվում բնականաբար։ Դե ես կարծում եմ դա շատ անմիջական կապ ունի, որովհետև եթե դու չունենաս այդպիսի ներքին, դժվար է թե ունենաս այդպիսի արտաքին։ Գիտես, միշտ տատիկս ասում է, քնայեք տարիների հետ, ինքը հոգեբան էր, ասում է կանանց դեմքին արտահայտվում է իրանց ամբողջ ներքին գեղեցկությունը։ Եվ եթե զգում ես, որ այդ անձնավորությունը իր գեղեցկությունը կորցրել է տարիների հետ, նշանակում է ինքը ներքինում այդ փայլը չուներ։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ ունեն ու դա ավելանում է բնականաբար։ Այո, խոսքերի մեջ կա ճշմարտություն։ Մենք շատ ենք խոսում այդ մասին, առհասարակ բարության մասին մեր տանը շատ է խոսվում, եւ ես շատ բաներ կա, որ սովորել եմ տիկին Դևոյանից, որովհետեւ դու հասկանում ես, որ դիմացդ կանգնած է մի մարդ, ով անցել է երկար ճանապարհ, շատ խնդիրներով լի ճանապարհ, շատ։ Չնայած որ միլիոնավոր մարդիկ չեն մտածում այդ մասին եւ տեսնում են միայն սիրունը գեղեցիկ ու լավը, դու պիտի այնքան սեր ու բարություն քո մեջ ունենաս, որ կարողանաս այդ ամեն ինչը ընդունել եւ չչարանալ, այնպես որ իր նման կանանցից իհարկե ես ինչքան անխելք մարդ կլինեի, եթե ապրեի 25 տարի մի մարդու կողքին եւ ոչ մի բան իրենից չսովորեի։ Էնել այդպիսի կնոջից եւ այո, ես տեսնում եմ, ես սովորում եմ եւ շատ բան փորձում եմ իմ մեջ փոխել։ Գիտեք, ինքն էլ է շատ անգամ ասում, որ ես նույնիսկ այս տարիքում դեռ փորձում եմ փոխվել։ Եվ իրականում ես ինքս ունեմ այդ համոզմունքը, որ մարդ փոխվում է միայն այն ժամանակ, երբ ինքն է դա ուզում։ Ոչ մի բան իրեն կյանքում չի կարող փոխել, եթե ինքը չունի այդ ցանկությունը։ Եվ երբ դու ունես այդ ցանկությունը, դու այո, կարող ես ավելի լավը լինել։ Այո, դու կարող ես շատ բան քո մեջ փոխել։ Չկա այդպիսի բան, որ մարդիկ չեն փոխվում։ Մարդիկ փոխվում են, պարզապես այն ժամանակ, երբ որ դա իրենց է պետք։ Ստաբիլություն թե ազատություն։ Ազատություն երևի։ Մտքով թե սրտով։ Ինձ համար խայտառակ բարդ հարց է այդ հարցը, գիտես։ Մտքով թե սրտով։ Որովհետև երբեմն չէ սրտով։ Մարդկային մեծագույն արժեքը քեզ համար։ Կամեցողությունը։ Ում ես ամենից շատ կարոտում։ Այս պահին մամային։ Վերջին անգամ ում ես ասել, որ ես քեզ շատ եմ սիրում։ Վայ, այդ ամեն օր եմ ասում։ Ամեն օր, վերջին անգամ այսօր ասել եմ տղայիս։ Ամեն անգամ։ Տղայիս այսօր։ Մեքենա վարելուց վատ բառեր ասում ես։ Իսկ ամենաջղայնացած ժամանակ որ բառն ես ասում, որ սիրտը թովանում է։ Դուրակի մեկը։ Եվ ասում, որ հանդիպես ինչ կասես։ Կասեմ, այնքան շնորհակալ եմ, որ ես այս կյանքը ասենց սիրուն ունեմ։ Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ եմ շնորհակալ, որ դու կաս, որ եկար տանիք ու այս երեկոն միասին վայելեցինք ու զրուցեցինք։ Ես ուզում եմ, որ դու միշտ մնաս այսքան սիրուն, այսքան երիտասարդ, այսքան աղջնակ ու մեր շատ սիրելի Զարուհի Բաբայանը, որը որ երգում է իր Կիլիկյան, ինքը դիպչում է մեր սրտի ամենանուրբ լարերին։ Շնորհակալ եմ շատ։ Շատ շնորհակալ եմ այս երեկոյի համար։ Խոսեցինք անմիջական կապի մասին, վերջերս երբ իմ սաներից մեկը մասնակցեց մրցույթի եւ ընտրվեց Եվրատեսիլում Հայաստանը ներկայացնելու համար, որպես Հայաստանի պատվիրակ։ Ինչ լավ որ ասացիր։ Պատրիկ Ֆյորին էլ երբ որ Ֆրանսիայի ձայնին էր, չէ՞, մասնակցում նաեւ։ Երբ արդեն Ֆրանսիայում The Voice-ին մասնակցելուց հետո երբ եկավ Հայաստան եւ մենք իմացանք, որ ինքն է ներկայացնելու Հայաստանը Եվրատեսիլում,
գրվեց երգ, որը երազանքի մասին է։ Եվ որտեղ, որ այդ փոքրիկ տղան փորձում է աշխարհը փոխել իր մեջի եղած լույսով։ Ես մեծ համոզմունք ունեմ, որ երբեմն ասում են, որ մի հոգին չի կարող ոչինչ անել, բայց ես կարծում եմ, որ մեկ հոգին նույնիսկ կարող է շատ բան անել, եւ ես այնքան ուրախ եմ, որ այդ տեսահոլովակի մեջ, որտեղ որ այդ փոքրիկ տղան իր լույսը փորձում է տալ այն մարդկանց, այն մեծերին, ովքեր ապրում են այս երկիր մոլորակի վրա եւ ամեն կերպ փորձում են ամեն ինչ վերցնել այս երկիր մոլորակից ոչինչ չտալով, ես հուսով եմ, որ այդ տեսահոլովակը երբ մարդիկ տեսնեն կհասկանան, որ միակ բանը, որ իրենցից պահանջվում է առհասարակ այս երկիր մոլորակում ապրելու համար, դա միայն սերն ու բարությունն է։ Ու երբ դու այդ ամեն ինչը ունես քո մեջ եւ փորձում ես այդ ամեն ինչը տալ, ամեն ինչ փոխվում է, ամեն ինչ։ Փոխվում ես դու, փոխվում է քո շուրջը, փոխվում է այն ամեն ինչ, ինչ քեզ շրջապատում է։ Ես ուզում եմ, որ մեր կյանքում երազանքները, սեր ու բարությունը շատ լինի։ Հաղորդման գործընկերն է Իտալ Սոլարը։ Ամիո բանկը, Պրոշյանի գինու եւ կոնյակի գործարանը իր ֆրունզիկ գինիներով։ Musa Production, սրտի տանիքներով։ Շնորհակալություն Թինա Թևոսյան Beauty Center-ին։